Pan Pashinyan, hai rusakan haraberutyunnerum inch e katarvum? Rusastana Hayastanis pahanjume hstak kognoroshvel. Asume hapkum ek te voch meng durs en galis hapkits te sharnakum enk mnal hapkum. Yev entanur armam verchin shrjanum zer haraberutyunnere anznakan shpumnere saretsvel en te kan verchin ankam yerp e ornak khose Rusastani dashnutyan nakhagayi het. Եվ երկրորդ հարցը, ամիսներ շարունակ, պարոն Փաշինյան, դուք խոսում եք խաղաղության օրակարգի մասին, որ Հայաստանի իշխանությունը չի շեղվելու, ոչ մի բան Հայաստանի իշխանությունը չի շեղելու խաղաղության օրակարգից, բայց արդեն վերջերս դուք խոսում եք, որ Ադրբեջանը պատրաստ է հարձակվել Հայաստանի վրա, նման հավանականությունը շատ մեծ է։ Ստացվում է տապալվել է ձեր խաղաղության օրակարգը և դուք ամիսներ շարունակ հայ հանրությանը մոլորեցրել եք։ Խաղաղության օրակարգը ռազմավարություն է։ Ինչով է տարբերվում ռազմավարությունը ոչ ռազմավարությունից։ Ռազմավարությունը ոչ ռազմավարությունից տարբերվում է մի բանով, որ դու ի հեճուկս բոլոր հանգամանքների շարունակում ես շարժվել ուղենիշ օգտագործելով քո ունեցած նպատակը։ Սա շատ կարևոր է, որովհետև տեսեք, օրինակ ժողովրդավարությունը մեզ համար ռազմավարություն է, բայց հիմա Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությունը իդեալական է, իհարկե ոչ, դա նշանակում է, որ մենք ասենք, հա դե լավ, դե որ սենց պրոբլեմներ կան, ուրեմն դե եկեք, ուրեմն չգնանք էլ ժողովրդավարության հետևից, հենց սրանով է ռազմավարական ընտրությունը ես տիրույթում է, նույն մեր նախորդ հարցերին, որ ես պատասխանում էի հենց այդ տրամաբանությամբ, որովհետև այդ հարցի պատասխանը կարող է լինել տարբեր, ընդ որում այդ պատասխանները կարող են լինել իրեն չափով ճիշտ կամ իրեն չափով սխալ, բայց ճիշտն ու սխալը համատվում է ինչ-որ մի ուղենիշի նկատմամբ։ Ես ինչ որ ասացի, ես պատկերը երբ որ ցույց էի տալիս, ես պատկերը ճիշտ է, թե սխալ է։ Ես պատկերը ճիշտ է, եթե ուղենիշը խաղաղության օրակարգն է։ Եթե ուղենիշը խաղաղության օրակարգը չէ, կամ նրանց համար, ում համար ուղենիշը խաղաղության օրակարգ չէ, ես պատկերը կարող է լինել սխալ, քննադատելի, արգահատելի, նույնիսկ ծիծաղելի։ Ես նկատում եմ, շատ կարևոր է, թե մենք ինչ ուղենիշի հետ ենք համատում։ Հայաստանի, Ռուսաստանի հետ կապված, բայց այնուամենայնիվ դուք ոչ միայն Հայաստանի և Ռուսաստանի մասով արձանագրեցիք, նհապքն էլ հիշատակեցիք, և ենթադրում եմ, էլի, որ հարցը կլինի, բայց քանի որ հնչելը, այսինքն ակնհայտ է չէ, որ չի կարող հապկի հետ կապված հարց չլինի, դուք էլ հնչեցրեցիք, ես ուզում եմ ասել, որովհետև էլի գիտեմ, հեսա կլինի հարց, որ դուք ասում եք, որ մենք փաստացի սառեցրել ենք, բայց հապկը ասում է, որ սառեցման բան չկա, դիմում չենք ստացել, գիտեք, պետք չի քաղաքական որոշումը և քաղաքական դիրքորոշումը շփոթել իրավական գործընթացների հետ։ Այո, մենք հապկում փաստացիորեն մեր գործունեությունը սառացրել ենք։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, մենք նիստերի չենք մասնակցում, մենք, ասել եմ, ներկայացուցիչ չունենք, դա դե յուրե որոշում է, թե դե յուրե որոշում չի։ Օրինակ, հարց չի ցակում, ես ինչի Հայաստանի Հանրապետությունը հապկում մշտական ներկայացուցիչ չունի։ Ես ինչի Հայաստանի Հանրապետությունը չի օգտագործում իր քվոտան հապկի գլխավոր քարտուղարի տեղակալ նշանակելու։ Ես ինչի Հայաստանի Հանրապետությունը կարծիք չի արտահայտում հապկում շրջանառվող փաստաթղթերի վերաբերյալ։ Բայց ինչքանով է մեր դիրքորոշումը հապկի նկատմամբ ազնիվ, ինչքանով է մեր դիրքորոշումը հապկի նկատմամբ արդար և բարոյապես ճիշտ։ Այդ հարցին պատասխանելու համար մեր ասելիքը չի փոխվի։ Մենք հիմա խնդրում ենք, ակնկալում ենք, նաև պահանջում ենք, որպեսզի հապկը, մեր հարգելի գործընկերները հապկի պատասխանեն մի հարցի,
Vorne, Havakakan, Amatangutan, Paimanagri, Kazmaker Puchan, Patasanat Puchan, Gotin, Hayastani, Hanrapetutyun. Vorne, et Patasanat Puchan, Gotin. Menk Hapkiet Kapvats, problem, Chenk Stechtel, Watch me Banov. Bolor problem nere Stechtel en Enketit, Yerfor Menk. Հարցենք բարձացրել, թե որն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում, և այդ հարցի պատասխանը չենք ստացել։ Ընդ որում, այդ հարցն էլ օդից չի ընկել։ Դրանից առաջ եղել են շատ լուրջ քննարկումներ, և մենք ստացել ենք Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության և Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներից շատ հստակ տարակարծության և տարընթերցման տեղ չտվող դիրքորոշում, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը կարմիր գիծ է Ռուսաստանի Դաշնության Եվ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության համար։ Երբ որ տեղի են ունեցել 2021 թվականի մայիսի իրադարձությունները, մենք արձանագրել ենք պաշտոնապես, որ կարմիր գիծը հատված է։ Եվ զգացել ենք, որ չկա նախորոշված, պայմանավորված Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պայմանագրի մեջ եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կանոնադրության մեջ եւ ճգնաժամային իրավիճակներին արձագանքման հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կարգի մեջ արձանագրված քայլերը չկան։ Բայց մենք նույնիսկ այդ ժամանակ, դուք հիշում եք շատ լավ, այդ ժամանակ Ոչ մի հրապարակային որևէ խնդիր չենք հարուցել, որտեւ մենք աշխատանքային մակարդակով քննարկել ենք, հարց ենք բարձացրել, զրույցներ ենք ունեցել, բանակցություններ ենք ունեցել, հետո տեղի է ունեցել 2021 թվականի նոյեմբերի իրադարձությունները։ Հետո տեղի են ունեցել 2022 թվականի սեպտեմբերյան իրադարձությունները։ Նկատի ունեմ, դա մի օր չի, մեկ էլ մենք զարթնել ենք, ասել ենք, վայ հապկ բա, դա երկար գործընթաց է եղել, որը ընդ որում սկսել է դեռ 20 թվականից էլ առաջ։ Եվ երբ որ եղել է 20 թվականի իրադարձությունները և մենք ստացել ենք Արձագանք, որ մենք պատրաստ ենք խաղաղարարներ, թե խաղապահներ ուղարկել Հայաստանի Հանրապետություն, առաջին հարցը, որ ծագել է հետևյալը, մի րոպե, խաղապահը չեզոք կողմը, բայց հավաքական անվտանգության պայմանագիրը, մեր պայմանագրի կազմակերպությունը, մեր կազմակերպությունն է։ Եվ եթե հարցը ծագել, բա որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը Կարմիր գիծը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության համար։ Բայց ցույց տվեք, ուրեմն մեր մեջ տարընթերցում կա, մենք ցույց տվեք, թե ձեր պատկերացրած ինքնիշխան տարածքը Հայաստանի Հանրապետության որն է։ Ցույց չի տրվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Եվ այսօր էլ այդ հարցը սեղանին դրված է։ Եթե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը կպատասխանի այդ հարցին, եւ այդ պատասխանը կհամապատասխանի մեր պատկերացումներին, այդ կշարունակի, որ Հայաստանի եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության միջև հարցերը հասցեագրված են, լուծված են, ամփոփված են։ Սրանից բխող հետևանքներով, եթե ոչ, Եթե ոչ, Հայաստան դուրս կգա հապկից։ Երբ
չեմ կարող ասել։